Այսօր Ազատության հրապարակում անժամկետ հացադուլի նստած Ռաֆի Հովանեսյանին այցելեցին Բարգավաճ Հայաստան խմբակցության ներկայացուցիչներն ու խմբակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանի անունից հորդորեցին դադարեցնել հացադուլը։ Պարոն Ծառուկյանը հորդորել է, որ փոխանցեք, որ չկա խնդիր, որ չկարողանանք միացել այդ ամբողջ խորհրդարանը, պիտի այնտեղ քննարկի պարոնանը։ Իսկապես ծանոթունեք մեր բարեկամական հորդորի դեպքում ժամանակ դերակատարությունը, որ սկսվեց Հայաստանի Քիչ անց Ազատության հրապարակ եկան եւ Ռաֆի Հովանեսյանին մոտեցան դաշնակցություն խմբակցության ներկայացուցիչները։ Չէ, ստեմաս չեն թողի խոսալ իհարկե։ Երբեք չեն թողել, հիմա էլ չեն թողի։ Կարևոր բաները գրկում անխոսեն։ Ավելի ուշ կգանք, ես հուսով եմ, որ ինչա կատարվում, ես ինչի՞ սենց ինչ որ։ Գազում պարոն Աբրամյանը պիտի այցելի դրաման։ Ավելի ուշ Ազատության հրապարակ եկավ ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանն ու Ռաֆի Հովանեսյան հրավիրեց նստել իր կողքին եւ շարունակել զրույցը։ Կհարգե գերեւի մորդերը, մորդորը մոտ ժամանակներում վերադառնալ խորհրդարան, նաեւ խմբակցության եմ հորդորել եւ ամեն անգամ նիստը սկսելուց փորձել եմ ուշադրությունը հրավիրել մեր գործընկերների, որ ժառանգություն խմբակցությունը չի մասնակցում այսօր մեր նիստին եւ ցավով եմ նշել, որ չի մասնակցում, որովհետեւ շատ արդյունավետ առաջարկումներ է եղել խմբակցության կողմից, քննարկումների արդյունքում եկել ենք ավելի արդյունավետ որոշման, եւ մենք պատրաստ ենք յուրաքանչյուր ողջամիտ առաջարկ քննարկել, եւ ես չեմ ուզում հավատալ, որ կա մի իշխանություն մի երկրում, որ եթե որևէ ողջամիտ առաջարկություն է ներկայացում, անկախ դրանից ներկայացնող ընդդիմությունն է, թե հասարակակացի է, թե մշակույթի գործիչ է, որ չեն ընդունի։ Բոլոր դեպքերում շատ հաջողի է ձեզ հետ հանդիպել Ազատության հրապարակում, այնպես որ մենք կարող ենք միշտ հանդիպել։ Շնորհակալ եմ։ Լուսինե Խաչատրյան, Արամ Մնացականյան, ԱԻՊՎ։